Լիբանանում զանգվածային բողոքի ցույցեր են։ Երկրի տարբեր քաղաքներում ցուցարները մեքենաների անվադողեր են այրել եւ փակել գլխավոր փողոցները։ Նրանք իշխանությունից պահանջում են քայլեր ձեռնարկել երկիրը տնտեսական ճգնաժամից դուրս բերելու եւ կյանքը բարելավելու համար։ Լիբանանի ընթերցողին արժեքը ամերիկյան դոլարի սագին դիմաց 1500 էր, այսօր արդեն 10000-ը անցած է։ Այսինքն տնտեսական մեծ խնդիրներու թեման դիման գտնվի։ Մենք ինչ որ կհարաճացնե ընկերային խնդիրներ եւ բնականաբար պիտի ճամփաները փակեն, պիտի փողոքեն եւ պիտի նվազագույնը մերորիա, ասենք, պայմաններ խնդրեն նվազագույն կյանքի դարրական պետքերու պահանջքն է աս մեր քաղաքացիներուն, լիբանանցիներուն։ Լիբանանում ճգնաժամը խորացավ հատկապես օգոստոսի 4-ի Բեյրութին ավահանգստի պայթյունից հետո։ Փաթիլ Մկրտիչյանի խոսքով հասարակության ընդվզման պատճառներից մեկն այն է, որ մինչև օրս Լիբանանում կառավարություն չի կազմվել, որը կվերահսկի երկրի իրավիճակը, կզբաղվի պայթյունի պատճառների բացահայտմամբ եւ տուժածների սոցիալական խնդիրներով։ Ինչու 210 զոհ ունեցանք, ինչու 6000 հոգի վիրավորվեցավ, շատեր հարյուրավոր մարդիկ իրենց ցուները գործընծուցին, մնացին առանց տան, մեկ մասին դուները շինվեցան, մեկ մասինը ոչ։ Այս մեկը ապահովական մեծ խնդիր է։ Լիբանանյան ֆունտի արժեզրկման ֆոնին երկրում ապրանքների աննախադեպ գնաճ է արձանագրվել։ Փաթիլ Մկրտիչյանն ասում է, մարդկանց մեծ մասն աշխատանք չունի եւ պայքարում է նվազագույն պահանջները բավարարելու համար։ Հայկական համայնքը նույնպես անմասն չի մնացել այս իրավիճակից։ Բարեփոխտաբար մեր ճունները, մեր քաղուտի միությունները ծերծերքի դված անցած են իրար օգնության աշխատանքի, ունինք նաև եկեղեցին իր բարերարներով գաչակցի ժողովուրդին, բացի այդքե ունի դիպանանահայ օգնության խաչը, որ սրիպիսի արի կնություններ կգադարե, բուժողության աշխատանքներ կգադարե, այդ ուդեստի ամաններով ուդեստ կպաժնվի։ Իրականություն է, որ շատ ձանր օրեր կա բրինք, մեր պատմության ամենից ձանր օրերն են այս օրերը, խաղուտը բայկարի մեջ է։ Լիբանանահայ լրատվամիջոցների փոխանցումը այս շաբաթ ցույցերը վերսկսվել են նոր թափով։ Մարտի 8-ը երկրում անվանել են զայրույթի երկու շաբթի։ Ցուցարարները մինչև օրս շարունակում են բողոքի ակցիաները։